ՀՀՉ-ի կարևոր ընթացքում հանրապետության տարածքում շրջանների զգալի մասում սպասվում է կարճատև անձրև եւ ամպրոպ։ Առանձին վայրերում հնարավոր է նաեւ կարկուտ։ Քամին հարավարևելյան է 3-ից 8 մետր վարկյան, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում 20-ից 25 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանն էապես չի փոխվի։ Շիրակի մարզում գիշերը սպասվում է 8-ից 13 աստիճան, ցերեկը 22-ից 26 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը 17-ից 19, ցերեկը 29-ից 31 աստիճան տաքություն։